Ընդամենը 5 օր առաջ սեպտեմբերի սկզբից, որը Հայազգային կոնգրեսի առաջնորդը նշել էր իբրև ողջամիտ ժամկետի ավարտ իշխանության համար արտահերտ ընտրությունների հարցում կողմնորոշվելու վերաբերյալ, Հայազգային կոնգրեսի պատվիրակությունը արկախեց իր մասնակցությունը կոնգրես իշխանություններ երկխոսությանը, սակայն նաև հայտարարեց, որ պատրաստ են վերսկսել բանակցությունները Տիգրան Առաքելյանի խափանման միջոցը փոխելուց անմիջապես հետո։ Սա ընդամենը արկախում է, թե արդեն իսկ երկխոսության լիովին ձախողում։ Զրուցելու ենք Ազատություն ռադիոկայանի այսօրվա հյուրերի քաղաքական վերլուծաբանների հետ՝ լրագիր կայքեջից Հակոբ Բադալյանի, տապան անկախ փորձագետների ասոցիացիայի համակարգող Գեղամ Նազարյանի և չորրորդ իշխանություն օրաթերթից Մհեր Ղալաչյանի հետ։ Մհեր, արկախման վերաբերյալ ՀԱԿ-ի հայտարարությունից հետո կոալիցիան ներկայացնող աշխատանքային խումբը հայտարարեց, որ միջադեպին մասնակցած երիտասարդի հարցը իրենք չեն կապել, չեն կապում ու չեն էլ կապելու այս կարևոր քաղաքական գործընթացի հետ, քանզի այն ամբողջովին իրավական հարթությունում է։ Ես նաև ուզում եմ մեջբերել հենց կոալիցիայի աշխատանքային խմբից Գագիկ Մինասյանին տեսակետը, որ հենց ՀԱԿ գործիչներն են ամենառիթով կուրտ կծեցում, թե սահմանադրական կարգի պահապաններ են և այլ առիթներով բազմիցս իրավացիորեն պնդում են, որ իրավական խնդիրները չեն կարող քաղաքական լուծում ստանալ։ Ինչպես եք վերաբերվում այս փաստարկներին։ Չէ, ընդհանրապես, եթե մենք վերցնենք վերջին 2-3 տարիների գործընթացը, մենք կտեսնենք, որ շատ հարցեր, որոնք ըստ իրենց տրամաբանության, իրենց իրավասության տակ չեն, հենց լուծվել են այդ տրամաբանության։ Այսինքն դուք ճիշտ եք համարում խաղի այդ կանոնները։ Բնական հարցայինը, որ ասենք նույն քաղաքբանտարկյանները, որոնք ժամանակին ասենք երկխոսություն սկսելու համար առաջնային նախապայման են համարում, ազատ արձակվեց, հետո նոր սկսվեց այդ կոնգրես իշխանություն երկխոսությունը, այդ համաբանը։ Հենց առաջին իսկ նախապայման դա է, այսինքն քաղաքբանտարկյանը, եթե այդպես էր, հենց այդ ժամանակ պետք է ասեմ, որ դա իրանց իրավասության ներքո չէ, բայց մենք բոլորս էլ տեսանք, որ ընդհանրում արդեն նախորդ գիտեինք, որ գործընթացները հենց գնում են դրան։ Շատ լավ, Գեղամ, ես ուզում եմ մեջբերել այն կարծիքը, հա, տեսակետը, որ ՀԱԿ-ի համակարգող Լևոն Զուրաբյանը նշեց, որ եթե ՀԱԿ-ը տալիս է երաշխիքներ Տիգրան Առաքելյանի խափանման միջոցը փոխելի դիմաց, դա նշանակում է, որ նա կատարելու է օրենքի բոլոր պահանջները, մասնակցելու է բաց դատաքննությանը, եւ եթե դրա ընթացքում պարզվի, որ նա քրեորեն պատժելի արարք է արել, մենք էլ պատրաստ ենք ընդունել, որ այդ հարցը քաղաքական հարց չէ, բայց նրանք մերժեցին մեր երաշխիքները, ինչ էր իրենցից գնում, որ գնային այս քայլին, ձեր կարծիքով ինչու իշխանությունը այս դեպքում զիջում չարեց։ Գիտեք, այստեղ նախ եւ առաջ ուշադրություն դարձնենք այն փաստին, որ կոնգրեսը 3 տարածած հայտարարությամբ խոստովանեց, որ ինքը պատրաստ է ժողովրդի թիկունքում գաղտնի համաձայնություններ գնալ իշխանությունների հետ։ Եթե նրանք կարողանում են գաղտնի պայմանավորություն ձեռք բերել ինչ-որ ձերբակալված երիտասարդի հարցի շուրջ, ուրեմն նրանք կարող են պայմանավորվածություններ ձեռք բերել նաև շատ ավելի կարևոր երկրի և պետության համար շատ ավելի կարևոր հարցերում, այսինքն նրանք ապացուցեցին, որ իրենք վստահելի չեն և որ գաղտնի բանակցություններում նրանք պատրաստ են ցանկացած պայմանավորվածություն ձեռք բերել իշխանությունների հետ, իսկ եթե կողմերից մեկը դրանք դրժեն, իրենք անպայման այդ մասին կհայտարարեն, բայց արդեն փաստ է, մենք համոզվեցինք մեկ անգամ եւս, որ այսօր կոնգրեսի ղեկավարությունը ժողովրդի թիկունքում վտանգավոր խաղ է սկսել Սերժ Սարգսյանի թիմի հետ։ Բացի այդ, մենք նաև արձանագրեցինք, որ նույն Լևոն Զուրաբյանի հայտարարություններից, որ իրենք դեռ մինչև հիմա չեն կողմնորոշում Տիգրան Առաքելյանը քաղաքբանտարկյալ է, թե ոչ։ Եթե նրանք սպասում են դատարանի որոշմանը և պատրաստ են ենթարկվել դատարանի որոշմանը, ապա այդ դեպքում նրանք արդեն 2 անգամ Տիգրան Առաքելյանին հայտարարել են քաղաքբանտարկյալ։ Այո, չսպասելով դատարանի որոշմանը, ճիշտ է, իսկ հիմա ասենք նրանց հայտարարություններից պարզ է դառնում, որ եթե դատարանը որոշում կայացնի, որ դա Տիգրան Առաքելյանը հակաիրավական արարք է թույլ տվել, այսինքն ստացվում է Տիգրան Առաքելյանը քաղաքբանտարկյալ չի։ Ինչ տրամաբանություն կա այստեղ, եկեք հասկանանք, թե որն է տրամաբանությունը։ Եվ վերջին հաշվով ես ուզում եմ հասկանալ, միթե իրոք կոնգրեսը հիմա այն մակարդակի է, որ փողոցում ոստիկանի հետ փողոցային կռիվ հրահրած երիտասարդը դառնա, այսինքն հիմա ստացվում է, որ Միանմայի
հայտնի քաղաքանտարկյալ Աուն Սան Սուչի։ Հիմա դուք չեք խաչխախտեցիք անմեղության կանխարգած, արդեն նախորոք ոստիկանության վարկածը նշելով։ Ես ոստիկանության վարկածը չեմ ընդունում, ես ասում եմ այն, ինչ որ ասեց Արման Մուսինյանը ասուլիսին։ Հանգիստ զրուցում էին կոնգրեսի երիտասարդները եւ ոստիկանության ներկայացումը, միջև մոտեցավ Տիգրան Առաքելյան։ Արման Մուսինյանն ասեց, միջև մոտեցավ եւ միջև ֆիքսվեց, որ նա Լևոնական է։ Իհարկե, միջև ֆիքսվեց եւ ֆիքսվեց, որ նրանք սկսեցին 20 րոպե շարունակ, բայց եկեք հիմա դրա մեջ չկենտրոնանանք։ Ես հարց եմ տալիս, միթե կոնգրեսի համար այն խնդիրները, որոնք դրվել էին, երկրորդական են այդ միջադեպի առաջ։ Այսինքն հիմա մոռացան նրանք, որ իրենք խնդիր էին դրել իշխանություններից, որ միջև սեպտեմբեր իրենք հստակ պատասխան պետք է ստանան արտահերտ ընտրությունների շուրջ։ Հիմա մենք 2 ամիս, այսինքն մոտավորապես այնքան, ինչքան Տիգրան Առաքելյանին իշխանությունները հարկ կհամարեն պահել, 2 ամիս հասարակության ուշադրությունը փորձելու են շեղեն այդ խնդրի վրա, բաց կտողնեն Տիգրան Առաքելյանին, թե բաց չեն թողնի Տիգրան Առաքելյանին, եւ մի ավելացում անեմ, որ ես ուղղակի ոստիկանությունը եւ իշխանությունները Տիգրան Առաքելյանին, ինչպես նաեւ շատ-շատ այլ մարդկանց, առանց որևէ հիմնավորման պահում են կալանավայրում, կարելի էր Տիգրան Առաքելյանին ազատ արձակել եւ այդ գործը ընթացքը դատարանում քննել։ Շատ հետաքրքիր հարց առաջադրեց, միթե դրված խնդիրները ավելի երկրորդական են, բայց մինչեւ դրա մասին խոսելը, Հակոբ, այդ համաձայնության մասին, որ էլի Գեղամահ ակնարկեց, կոնգրեսը պնդում է, թե որ եղել է նախնական փոխադարձ պայմանավորվածություն խափանման միջոցը փոխելու վերաբերյալ, կոնգրեսի պատվիրակությանը հակադարձելով կոալիցիան պնդում է եւ վկայակոչում է Դավիթ Հարությունյանի նախորդ հանդիպումից հետո հնչած հենց հայտարարությունը, որ չի եղել նման պարտավորություն եւ իրենք ի սկզբանե ասել են, որ մենք իրավական պրոցեսին ամենևին չենք ներգրավում, ընդանում է քաղաքական գործընթաց։ Կողմերի այս փաստարկ հակափաստարկների ձեզ համար որն է առավել համոզիչ, եղել է նման պայմանավորվածություն թե ոչ։ Եկեք ասած, չեմ էլ ուզում մտածել, թե կողմերից ով է ինչքան ճիշտ ասում, ում կողմն է ավելի շատ ճշմարտությունը տվյալ պարագայում։ Միայն նշեմ, որ կոնգրեսը կարծես թե օգտագործում է հավաստիացում բառը, քան թե պայմանավորվածություն, այսինքն եղել է հավաստիացում, որ կլուծվի Տիգրան Առաքելյանի փոխադարձ պայմանավորվածություններ եւ տրված հավաստիացում։ Այստեղ ամենակարևորը իմ կարծիքով այն է, որ փաստացի երևում է, թե այս իշխանության հետ, լավ իմանալով իշխանության թե գործելաոճը, թե մեթոդները, թե ընդհանրապես արժե համակարգի իշխանության, պետք չի գնալ իշխանության հետ, այսպես ասենք, փակ կամ որոշակիորեն փակ պայմանավորվածությունների, ժողովրդական խոսքով ասած, հա, թող ներվի օգտագործել այդ արտահայտությունը, սատանի մայլուն քանդրբազություն անելու տարբերակ այս իշխանության հետ միշտ հանգեցնում է նման իրավիճակների։ Եվ կարծում եմ այս դեպքը դրա վառ վկայությունն է, որ ընդհանրապես պետք է խուսափել իշխանության հետ անգամ փոքր հարցերում փակ պայմանավորվածություններ հանգելու փորձից։ Իսկ ինչ վերաբերում է արկախմանը եւ հարցին, թե արդյոք կարևորը հարցերն են, օրակարգային հարցերն են, թե Տիգրան Առաքելյանի ազատ արձակումը, բանն է, որ կոնգրեսը հայտարարել է, որ քաղաքանտարկյալների լինելը դա խոչընդոտ է երկխոսության, այսինքն քանի դեռ կան քաղաքանտարկյալներ, երկխոսություն չի լինի։ Եվ այդ պարագայում, եթե Տիգրան Առաքելյանը քաղաքանտարկյալ է հրճակվել կոնգրեսի կողմից, բնական է կոնգրեսը այլ տարբերակ չունի անելու, քան որ հենց ինքն է առաջնահերթ դրել քաղաքանտարկյալների հարցը որպես պայման։ Իսկ քաղաքանտարկյալը Տիգրան Առաքելյան թե ոչ, Գեղամը հենց ինքը ասաց, որ ոստիկանությունը անհիմն է պահում Տիգրան Առաքելյանին։ Դե իսկ եթե մարդուն անհիմն պահում են եւ դրանից առաջ մեղադրում են Լևոնական լինելու մեջ, դա նշանակում է, բայց դա աբսուրդ է, որովհետեւ մենք քաղաքական շարժարի դեպքում Հայաստանում այսօր դատա իրավական համակարգի ինչ ահավոր վատ վիճակի մեջ են, մենք գիտենք, կարող ենք ենթադրել, չէ՞, որ այս պահին, հայից այս պահին քանի մարդ կա կալանավայրում, որը կարող էր այնտեղ չլինել։ Եթե նույնիսկ հանցանք է գործ կարելի է նրան թողնել ազատ, բայց հիմա բոլորին մենք, հիմա եթե կալանավայրում գտնվողներից մեկը իրեն հայտարարի հրճակի Լևոն Տեր-Պետրոսյանի կողմնակից, կոնգրեսը շտապելու է նրան հայտարարի քաղաքանտարկյալ, չէ, մենք գիտես ինչ է, հիմա մենք ինչ վատ, մենք վարկաբեկեցինք բոլորս միասին երկխոսություն բառը, արդեն վարկաբեկված բառը, ոնց որ մի ժամանակ արեստավարժ բառը վարկաբեկվեց, հիմա վարկաբեկվում է քաղաքանտարկյալ բառը, որովհետև ես ասենք Տիգրան Առաքելյանին շատ լավ եմ ճանաչում, բայց ես եկեք բոլորս միասին հասկանանք, ով կարող է լինել քաղաքանտարկյալ։ Տիգրան Առաքելյանը
ինչ քաղաքական գործունեություն էր իրականացնում տվյալ պահին ազատության հրապարակի շրջակայքում, որից հետո նրա գործունեությունը բռնի ընդհատվեց եւ նրան ուղարկեցին կալանավայր։ Եկեք հասկանանք, ում պետք է մենք ընդունենք քաղաքանտարկյալ, թե չէ ստացվում է, որ ցանկացած քաղաքական ուժ կարող է հայտարարել, որ իմ հորեղբոր տղային բռնել են, ասենք, ժեկի պետի հետ հայհոյակներով խոսալու համար եւ նրան հայտարարի քաղ բանտարկյալ։ Ստացվում է աբսուրդ։ Արդեն մենք ամեն ինչի մակարդակը գցում ենք։ Ստացվում է Անսանսուր չժինել է քաղ բանտարկյալ, Ալեքսանդր Արզումանյանն էլ է քաղ բանտարկյալ, Տիգրան Առաքելյանն էլ։ Հիմա եկեք հասկանանք, արժեք չի, որ վարկաբեկվի կամ չվարկաբեկվի։ Քաղ բանտարկյալը արժեք, հա, կոնկրետ իրադարձությունից։ Իհարկե, բայց պետք է հասկանանք, եթե բանկավորի չի։ Այսինքն ցանկացած ուժ, եթե անհիմն ձերբակալվում է մարդը, այո, կարող է հայտարել, որ այս մարդը քաղաքբանտարկյալ է։ Եթե ինքը Հայաստանում այժմ կառավարման չի ձերբակալեն, թող հիմնավորեն ձերբակալությունները այնպես, որ հարցեր չառաջանան հասարակության մոտ, որպեսզի տարընկալումներ չլինեն քաղաքբանտարկյալը մարդը թե չէ։ Մհեր, ձեր մեկնաբանությունը, թե արդյոք ավելի կարևոր խնդիրը երկրորդականին չստորադասվեց։ Այ կոնգրեսի հայտարարության մեջ նաև անգամ հիշատակվել էր, որ մի շարք հանգստյան տների ղեկավարները չեղյալ են համարել կոնգրեսի ներկայացուցիչների հետ ձեռք բերված պայմանավորվածությունները երիտասարդների ավանդական հավաք կազմակերպելու վերաբերյալ։ Արդյոք սա այդքան լուրջ պատճառաբանություն էր, որ հետո դրանից հետո խոսվեր, որ ՀԱԿ-ը իշխանությունը նորից անցնում է բռնաճնշումների եւ մարդու իրավունքների եւ ժողովրդավարական ազատությունների ոտնահարման մարտավարության կիրառմանը։ Ընդհանրապես երկխոսությունը, կամ ասենք, այսպես ասենք, բանակցությունները, եթե այդպես ավելի մեծ ֆորմատով ասենք, ça ինչ-որ նորություն չէ, ասենք, պատմության մեջ շատ հաճախ հենց այսօր էլ, ասենք, տարբեր տարածաշրջաններում, տարբեր երկրներում միմյանց հետ գնում են երկխոսություն կամ բանակցություններ այնպիսի ուժերի միջև, որոնք պարզապես նույնիսկ միմյանց, ասենք, գոյությունն ու չեն ճանաչում, բայց գալիս է ինչ-որ մի բա, երբ հանգամանքների կամ զարգացումը բերում է նրան, որ իրանք ստիպված են, ասենք, երկխոսության գնալ կամ բանակցությունների բանակցությունների ընթացքում շատ հնարավոր է, որ լինեն եւ ձախողումներ, եւ դադարեցեն այդ բանակցությունները, տեղի ունեն այնպես իրադարձություններ, որի պատճառով նույնիսկ, ասենք, երկար տևական ժամանակով դրանք դադարեն, նույնիսկ այդպես շփվել։ Հատկապես երբ դա բխում է երկու կողմերի շահերից, եթե դադարեցվեն, արկախվեն այդ բանակցությունները, եւ ասելիք արդեն ստացվում է երկու կողմերը նկատում են, որ իրենց վարկանի շետ երկխոսություն ցնկում են եւ իրենց ինչ որ բան է պետք այդ process-ից դուրս գալու համար։ Սա իրոք միայն պատրվակ է ձեր կարծիքով։ Չէ, բնականաբար պատրվակ չէ, որովհետեւ եթե այդպես լինի, ասենք, այնքան պատրվակներ այդպեսին կարող են, ասենք, հնարել ուղղակի չեղաստեղից եւ ասենք դրան դադարեցնեն։ Ես չեմ կարծում, որ սա պատրվակ է, բայց մենք արդեն, ես մեկ անգամ նոր արդեն ասացի, որ քաղաքբանտական լինելու հանգամանքը արդեն մեկ անգամ մենք տեսել ենք, որ կոնգրեսը այն ժամանակ երկխոսություն սկսելու համար այդ առաջին թիվն էր մեկ նախապայմանն է եղել, որ անպայման բոլոր քաղաքբանտարկյալները պետք է անպայման ազատացակվեն։ Ընդվում այս մասին առաջինը դեր խոսել Լևոն Տեր-Պետրոսյան ժամանակ մարտի 1-ին, ես ինձ տանել եղա եւ ինքը ասեց, որ այն ժամանակ արդեն որ պատրաստեն այս իշխանությունների հետ նույնիսկ երկխոսել կամ բանակցել, բայց դրա համար առաջնահերթ հենց բոլոր քաղաքբանտարկյալներին ազատ արձակելն է։ Հակոբ, ձեր կարծիքով այս արկախման որոշման վրա որքանով ազդեց այն, որ ակնհայտորեն երկու թիմերի ներսում էլ ակնհայտ ընդդիմախոսություն կա այս երկխոսության նկատմամբ, այս իշխանական գործիչներից շատերը, ասենք, այսօրվա մամուլում էլ կարող ենք հանդիպել, ասում են, որ շատ երես տվեցիք ՀԱԿ-ին կապրիզները նրանց հաշվի առնելով, մյուս կողմից էլ էլի պահանջ կա, այսպես ասած, ավելի արմատականության, ավելի ջրբաժանին վերադառնալու։ Իմ կարծիքով իհարկե ներքին դիմադրության հարցը բավական լուրջ է, հատկապես իշխանության պարագայում, բայց ես չեմ կարծում, որ դրա պատճառով կողմերը կամ թե ընդդիմության առաջնորդները, թե իշխանությունը գնան երկխոսության արկախման։ Ամենայն դեպս այդ ներքին դիմադրությունը իմ տպավորությամբ չի հասել այնպիսի մակարդակի, որ սպառնում է արդեն առաջնորդներին, որպեսզի նրանք էլ հետ կանգնեն երկխոսությունից։ Եվ այստեղ ես Հակոբին ավելացնեմ, որ հայաստանյան ներկայացիրողությունը եւ հատկապես կոնգրեսի առաջնորդների եւ Սերժ Սարգսյանի թիմի գործելակերպից ելնելով կարելի է ենթադրել, որ եւ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Սերժ Սարգսյանը այնպիսի գործիչներ են, որոնք
հաշվի չեն առնում իրենց թիմակիցների կարծիքը, նրանք ընդունում են որոշումներ և կարող են այդ որոշումներով հարվածի տակ դինել, դնել իրենց թիմակիցներին, Լևոն Զուրաբյանին կամ Գալուստ Սահակյանին, նրանց ինչ-որ բան են ասում, ուղարկում են ասուլիսի, հաջորդ օրը նրանք լրիվ հակառակ հայտարություն են անում իրենց թիմակիցին դնելով անհարմար իրավիճակների մեջ։ Դա փորձ է, մենք գիտենք, որ դա Հայաստան, և բացի այդ, ես ուզում եմ անդրադառնալով այդ երկխոսությանը, ասեմ, որ այսօր ելնելով նույն հայաստանյան իրողությունից, կարող ենք արձանագրել, որ երկխոսությունը այսօր ընթանում է զուտ Սերժ Սարգսյանի և Լևոն Տեր-Պետրոսյանի միջև։ Իսկ այն ամենը, ինչ որ բեմականացվում է, դա թատրոն է, և նրանց ենթակայության տակ լրատվամիջոցներն էլ այնպիսի գործելակերպ են ընտրում, որ հասարակության մոտ այնպիսի տպավորություն ստեղծեն, որ այդ երկխոսությունից է կախված վաղվա օրը, այսինքն լրագրողներին իմանալու, որ այդ հանդիպումը տևելու է 5 ժամ առաջ ուղարկում են հանդիպման վայրը, որ այնտեղ այնպիսի աժիոտաժ ստեղծեն, որպիսի ստացվի, որ բոլ հասարակության համար, իսկ հասարակության գնացեք խոսեք, հասարակությունը այսօր շատ ներողություն թքած ունի այդ երկխոսության վրա, որովհետև գիտի, որ այդ երկխոսությունից չի կախված իր վաղվա օրը, որովհետև երկխոսության մասնակիցները ժողովրդին չեն ներկայացնում, ներկայացնում են 2 խմբավորումների, որոնք այսօր խնդիր ունեն իշխանությունը իրար հետ բաժանելու։ Ես համաձայն չեմ Գեղամի հետ, որ թե Տեր-Պետրոսյանը, թե Սերժ Սարգսյանը այնպիսի գործիչներ են, որ հաշվի չեն առնելու իրենց շրջապատի կարծիքը, այդ ներքին դիմադրությունը։ Ավելին, ես կարծում եմ, հատկապես Սերժ Սարգսյանի պարագայում կա իսկապես լուրջ խնդիր համակարգին համոզել, որ այս երկխոսությունը բխում է համակարգի շահից, որովհետև եթե հանկարծ համակարգային այդ մտայնությունը լինի, որ այս երկխոսությունը իշխանության պարտությանն է տանում, ես կարծում եմ Սերժ Սարգսյանը բավական լուրջ խնդիրներ կարող է ունենալ, և նա պարզապես քաղաքականապես անմեղսունակ պետք է լինել, այդ գործոնները հաշվի չառնել և միանձնյա որոշումներով գնալ։ Այնպես որ կարծում եմ, հատկապես իշխանական համակարգում երկխոսության առումով բավական լուրջ բացատրությունների կարիք կա, և կարծում եմ այդ բացատրությունները գոնե ինչ-որ առանցքային կետերի, առանցքային անհատների, որոնք նաև տիրապետում են համակարգին, տրվում են։ Եվ մեր զրույցի վերջում ես պիտի խնդրեմ կանխատեսել, արդյոք սա իրոք միայն արկախում է, թե կարող է ձախողում, և ինչ է դրան հետևելու։ Այ Լևոն Տեր-Պետրոսյանը ասել էր օգոստոսի 2-ի հանրահավաքում, որ եթե իշխանությունները չկողմնորոշվեն այդ հարցում, ապա իրենց օրակարգում կմնա միայն մի հարց՝ Սերժ Սարգսյանի և կոալիցիայի անվերապահ հրաժարականը։ Հիմա երեկ Լևոն Զուրաբյանը հստակեցրեց, որ սեպտեմբերը 1-ից 31-ն է, և իրենք այդքան ճկունություն պահելու են։ Ինչ է լինելու հոկտեմբերի 1-ից, հա, արդեն այսպես ասենք։ Չէ, դեռ մինչև հոկտեմբերի 1-ը, որքան գիտեմ, սեպտեմբերի 9-ի հանրահավաք է լինում, ընդհանրապես այնտեղ ցասման տարբեր հասարակության հուզող տարբեր հարցերի, նաև ձեր արդեն բարձրացված հարցերի վերաբերյալ արդեն պատասխաններ կլինեն, մանավանդ բոլորը, ես կարծում եմ, հասարակության մեծ մասը այդտեղ ինչ-որ սպասելիքներ ունի այդ հանրահավաքից, և կոնգրեսի ղեկավարները արդեն ինձ թվում ավելի հստակ կասեն, ինչպես են իրենք պատկերացնում հետագա զարգացումը, ինչպես են ինչ են նախապատրաստում անել այդ առումով։ Այնպես որ կանխատեսումների առումով զուտ ես կարծում եմ ամսինի այդ հանրավակի Գեղամ, ձեր կանխատեսումը կողմերը էլի կնստեն կլոր սեղանի շուրջ, թե ոչ։ Անշուշտ նստելու են, բայց այստեղ պետք է մտածել, թե երբ, ինձ թվում է նրանք հիմա պաուզա կվերցնեն հասկանալու համար, թե ինչպես պետք է շարունակեն, քանի որ իրավիճակը ինչպիսին է, պարզ է կոնգրեսի համար, որ իրենք չկարողացան Սերժ Սարգսյանին համոզել, գոնե գնալ խորհրդանական արտահերտ ընտրությունների, բայց մյուս կողմից Լևոն Տեր-Պետրոսյանը, կոնգրեսի ղեկավարները հայտարարել են, որ սեպտեմբերը իրենք վերջին ժամկետն են տալի իրենց վերջնական պատասխան տալու այդ հարցում, պարզ է, որ սեպտեմբերին վերջնական պատասխան իրենք չեն ստանալու, քանի որ արդեն ստացել են մի քանի ձևերով, մի քանի անգամ, որ խորհրդանական և նախագահական, հատկապես նախագահական արտահերտ ընտրությունների մասին խոսք անգամ լինել չի կարող։ Իսկ ինչ վերաբերվում է նրան, որ նորից ինչ-որ կոնգրեսը կանցնի արմատական գործով, նա կոնգրեսը էլ չի կարող անցնել զուտ բարոյական պատճառով, որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանը նույնիսկ իր կողմնակիցներին, որոնք գոռում էին հիմա-հիմա, ասեց վերջ տվեք այդ հիմաներին, և ինք մի քանի անգամ իր ելույթներում գրավոր տեքստերն է կան, տեսագրություններն է կան, նա հիմնավորում էր, որ ոնց կարելի է
մեր երկրի կայունությունը վտանգենք, քանի որ Ադրբեջանը այնտեղ նստած երախաբացած։ Չբացառելով պայքարի սահմանադրական դիտողները։ Այո, այնպես որ չի կարող կոնգրեսը անցնել ինչ-որ արմատական պայքարի, քանի որ իրանք էլ ասացին, որ մենք արմատական չենք։ Այսինքն տեղի ունենալու զուտ կոնգրեսը խնդիր ունի լուծելու եւ շատ հնարավոր է, որ Սերժ Սարգսյանը աջակցի կոնգրեսին, օգնի կոնգրեսին գոնե մի քիչ զրոյից բարձր վարկանիշով մոտենան հերթական խորհրդանան։ Եվ վերջում ձեր կանխատեսումը հավելում։ Երկխոսությունը, այս երկխոսությունը ինձ մոտ արդեն շատ նմանվում է Ղարաբաղի հարցի բանակցությանը, երբ ասենք լինում է ինտենսիվ հանդիպումների փուլ, հետո մի որոշակի դաթար, այդ ընթացքում լավատեսական հայտարարություններ, պատուհաններ եւ այլն, հետո էլ ինչ-որ դաթար հանդիպումներ։ Երկխոսությունը, կարծում եմ, ոնց որ թե սկսում է նմանվել այդ Ղարաբաղի գործընթացին եւ այդ ոգով, այդ տրամաբանությամբ երևի առաջիկա ամիսներին դեռ կշարունակվի։ Կլինեն իհարկե նման արկախումներ, գուցե ավելի կոշտ հայտարարություններով ընդհատումներ լինեն, բայց կարծում եմ, որ շարունակության ուղի լինեն։ Դե առավել եւս որ եղանակները գնում են դեպի ցուրտը, ես կարծում եմ այդուհանդերձ շարունակություն կլինի։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատություն ռադիոկանի տեսակետների խաչմերուկում այսօր հանդիպեցին քաղաքական վերլուծաբաններ Մհեր Ղալեչյանը, Գեղամ Նազարյանը եւ Հակոբ Բադալյանը։ Հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։